Տեր հայր, մարդը կարող է առանց պահքի հասնել հոգևոր բարձրության, եթե այո, ինչպես, եթե ոչ, ինչու։ Մարդը միշտ ձգտում ունի կատարելության, միշտ։ Չէ, մենք ամեն բնագավառում ինչ էլ մարդ ունենք, ձգտում է լավագույնը լինել։ Հոգևոր կյանքի մեջ դա մեր գագաթն է, որ այստեղ է Աստված, դու պետք է բարձրանաս այստեղ։ Բայց եթե այստեղ էլ մնաս, հասնես այստեղ, էլի կատարելության ճանապարհը բռնում ես։ Պարզապես դու պիտի հասկանաս նորից ինչ ես ուզում այդ կատարելությունը գտնել։ Օրինակ, չինարենի մեջ շատ գեղեցիկ մի ասացվածք կա, ասում է՝ անտառում մնում են այն ծառերը, որ տգեղ են։ Բոլոր գեղեցիկ, սլացիկ, իդեալական ծառերը կտրվում, տախտակի են վերածվում։ Դե միշտ հայտնվում են կացինով մարդիկ։ Երբ որ մարդն էլ ուզում է այս աշխարհի կատարելությամբ գեղեցկանալ, այս աշխարհի պատկերացմամբ, կողքդ միշտ կհայտնեն մարդիկ, որ քեզ կկացնահարեն։ Իսկ հոգևոր կյանքի մեջ դու կարող ես այդ սխրանքը գործել։ Ինչու՞, որովհետև քրիստոնեությունը ինքը ապրված կյանք է, պատահականություն չէ։